Խնդրեմ ընդամենը անդրադառնաք պարոն Սարգսյանի այդ գովերքող ու կամ տարատեսակ ինչ-որ զինատեսակների տիրապետող բանակի մասին պնդումներին, որոնք ըստ իրեն իբր 44-օրյա պատերազմի ժամանակ չեն օգտագործվել։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Այո, պարբերաբար այդ քննարկումները ի հայտ են գալիս եւ հետեւյալն է արձանագրվում, նաեւ խոսվում է դրա մասին եւ ձեր նշած անձը նույնպես էս վերջերս, եթե չեմ սխալվում, խոսել էր ասելով էլի որ իրենց իշխանության ժամանակ այ բանակը բոլորովին ուրիշ պատրաստակամության վիճակի էր, բայց կարծում եմ դրա պատասխանը հենց նույն հարցադրման հեղինակն է տվել, եթե հիշում եք, որ 44-օրյա պատերազմի ընթացքում կամ դրա ավարտից հետո Լեռնային Ղարաբաղի մի բարձրաստիճան պաշտոնյա պատմել էր, թե ինչպես 2016-17 թվականին Սերժ Սարգսյանը մի հավաքի ժամանակ ասել էր, որ ըստ էության, եթե մենք չգնանք ինչ-որ անհամաչափ կամ չգիտեմ այդ մասը չի էական զիջումների, այն ղարս երգը հիշում եք, Ստեփանակերտ երգն ենք երգելու։ Այդ այսինքն այդ երկու ընդ որում քաղաքական այսպես ասած մերձավորների խոսակցություն է հենց իրենց կողմից արտահայտված։ Բա եթե այդքան ուժեղ եւ մարտունակեր այդ ժամանակ բանակը ինչի են երգելու Ստեփանակերտ երգը, որտեղ մարտունակ բանակի պայմաններում պետք է ոնց որ թե ուրիշ երգ երգեին, ես չեմ ուզում այդ երգի վերնագիրը բարձրաձայնել։ Հաջորդը, գիտեք, շատ կարևոր է խոսում 2016 թվականի 4-օրյա պատերազմի վերաբերյալ, որ թե ինչպես մենք հաղթեցինք 16 թվականի 4-օրյա պատերազմը։ Գիտեք, ես դրան կարծեմ էլի եմ անդրադարձել, բայց եկեք նայենք արդյունքներով։ Հայաստանի Հանրապետության դիվանագիտական խողովակներով 2016 թվականի հունվարին դրվել է մի փաստաթուղթ Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման, որը Հայաստանը մերժել է աշխատանքային մակարդակով։ Դրանից 2 ամիս հետո սկսել է պատերազմ, որը ըստ իշխանության այդ ժամանակվա մենք հաղթել ենք։ Բայց այդ հաղթանակից հետո սեղանին է դրվել այն նույն մերժված փաստաթուղթը ավելի վատ տարբերակներով։ Բայց եթե հաղթել ենք, ինչի՞ է դիվանագիտական ֆրոնտում վերահաստատվել այն տարբերակը, որ դիվանագիտական մակարդակում Հայաստանի Հանրապետությունը մերժել ենք։ Կամ կներեք, էլի մենք օդից ենք ընկել, չգիտենք այդ ժամանակվա բանակը ինչ էր եւ ինչ էր նշանակում։ Սկսած ծնողները ինչ էին ստիպված ուղարկել իրենց երեխեքին։ Սկսած նրանից, որ արձակուրդի գնալիս պետքա բան անեին, ենթադրենք կոնկրետ գազելով գնային արձակուրդ գնալիս եւ այլն եւ այդպես շարունակ։ Այսինքն օդից ենք ընկել, դա ու ասելով չի։ Համեցեք Արզելյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, իրականում իհարկե ոչ միայն գիտենք, այլ նաև օրինակ ես ու իմ սերնդակիցները ծառայել են հենց այդ բանակում ու այդ ամեն ինչ սեփական մաշկի վրա են զգացել։ Ապրիլյան պատերազմից հետո օրինակ երբ որ Սերժ Սարգսյանը խոսել էր 80-ականների զենքի մասին, այսպիսի մի անեկդոտ էր պատտվում իրականում նախկին ծառայակիցներից շրջանում, որ Սերժ Սարգսյանը սա դեռ Հայաստանի ապագայի բանակի մասին էր խոսում, որովհետև մենք անձամբ ծառայելով բանակում 80 եւ ավելի բարձր թվականի զենք մեր աչքով չէինք տեսել, բայց ինչևէ Իդեպ դուք խոսեցիք նաև հենց բանակցային process-ից, ես մի այսպիսի դիտարկում էլ անեմ, եթե թույլ տաք, հետո դուք կարող եք նաև այն մի թեմայով շարունակել։ Մենք քննիչ հանձնաժողովում ուսումնասիրում ենք բանակցային process-ը, բայց բախվել ենք մի այսպիսի հարցի, որ առհասարակ ԱԳՆ-ում եւ
չի պահպանվում ուղղակի բանակցային հանդիպումների, բանակցային նպատակներով հանդիպումների սղագրությունները Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի չկան այդ ամեն ինչը։ Ուղղակի գոյություն չունի։ Ուզում ենք տեսնենք, տեսնենք ինչ են քննարկել այդ հանդիպման ժամանակ, օրինակ համանախագահների այդ հանդիպումը ա եղել, ու չկա այդ ամեն ինչը։ Ու այստեղից արդեն նաև մի ուրիշ հարց է ծագում, որ այդ բանակցային process-ն էլ Հանրապետականի խմբակցության ղեկավարը վերջերս այդ ժառանգությունը բանակցային անվանեց երանելի ժառանգություն, այստեղ էս ամբիոնից, ըստ երևույթին երանելի ու կամ այլ դրական բնորոշումների ընկալման հետ խնդիր կար հասարակ այնտեղ։ Շնորհակալ եմ, որ 80-ականների զենքի մասին հիշեցրեցիք, որովհետև եթե ես հիշեի, կարող էի չշարունակել ուղղակի, բայց ես ձեզ ուրիշ երկու հանգամանք այնուամենայնիվ հնարավորությունից օգտվելով ուզում եմ ընդգծել, որովհետև մեկը լսել է որևէ զինվորից, զինծառայողից, որ 44 օրյա պատերազմի ժամանակ զենքի պակաս է եղել։ Բացառված է, չի կարող այդպիսի բան լինել։ Ընդհակառակը որոշ վայ զինվորականներ միլիարդների զենքերով լիքը պահեստները թողել են ու փախել են։ Ինչի լավ դե հերիք ամեն ինչին չափ կա, սահման կա, չէ՞։ Ինչի չենք տեսել այդ կադրերը, երբ որ ադրբեջանցիք իրանց գրաված բանի զորամասի վիդեոներն են հրապարակում պահեստները լիքը զենք։ Իսկ 2016 թվականին չենք հիշում ինչ խոսակցությունների մասին էր գնում։ Երբ որ նույնիսկ վարչապետը երկրի այս ամբիոնից ասել է, որ բանի խնդիր է եղել, դիզվառելիքի կամ չգիտեմ ինչ խնդիր է եղել, հետո հասկացան ինչ են արել, հերքեցին, ծածկա դմփոցարին եւ այլն եւ այսպես շարունակ։ Բայց ես ուրիշ բան եմ ուզում ասել։ Այսօր երբ որ այս ամեն ինչի արձագանքը տեսնում ենք, կներեք մենք ընդդիմադիր չենք եղել։ Պատերազմի եւ էսկալացիայի ընթացքում մենք ընդդիմադիր չենք եղել, որևէ մեկը կարող է հանել մեր քաղաքական թիմի ներկայացուցիչների որևէ մի քննադատական խոսք պատերազմի ժամանակ իշխանության հասցեին։ Բայց մենք ընդդիմադիր չենք եղել, մենք ընդդիմադիր եղել ենք, բայց մենք 5-րդ շարասյուն չենք եղել։ Մենք օտար երկրներից կառավարվող քաղաքական ուժ չենք եղել։ Այդ որ մեզ ինչ անուն ուզում էին կպցնեն բան պողոսական, սորոսական, չգիտեմ ինչ, այդ ինչի, որովհետև իրանց քաղաքական գործունեության այլ ձև հայտնի չի, որովհետև իրանք ինչ արել են, ոչ սեփական գաղափար են ունեցել, ոչ սեփական տեսլական են ունեցել, ոչ սեփական իդեա են ունեցել։ Իրանց հանձնարարվել է, իրանք այդ հանձնարարության շրջանակներում էլ գործել են, բայց իրանք չեն պատկերացնում այլ ձև։ Երկու բան, մեկ կառավարվել դրսից, մեկ էլ երկրում ինչքան բան կա հնարավոր, արագ սեփականաշնորհվել, տանել, բան անել, կազինոներում պարտվել կամ չգիտեմ ինչ անել։ Ապօրինի գույք դարձ